Կոհերտն է, կարտը հաջորդ նամակը։ Հաճույքով։ Սիրելի Սոլիկ եւ Վասիկ, ես Լաուրա Գևորքյանն եմ, սովորում 3-րդ դասարանում։ Քանի որ հայկական բանակի օրն է, ուզում եմ շնորհավորել բոլոր բոլորին, մանավանդ ձին ծառայողներին։ Վասիկ, արի մի փոքր ուշացումով մենք էլ ողջունենք բոլորին հայկական բանակի օրվա արթիվ։ Իհարկե շնորհավորում եմ։ Ցանկանում եմ հզոր Հայաստան եւ խաղաղ ծառայություն։ Իսկ մեր հայրենիքում թող միայն հիրավարություններ շքերտներ լինեն։ Իսկ հիմա Բասիկ, կարդա հաջորդ նամակը։ Ինչ լավ է, ես ամեն ինչի չորրորդ նամակ կարդալ եմ սիրում։ Բարև ձեզ, սիրելի Սոլիկ եւ Բասիկ։ Ես Ղազարյան Վահեն եմ, սովորում եմ 6-րդ դասարանում։ Ուզում եմ բոլորին շնորհավորել հայկական բանակի 18-ամյակի արթիվ։ Նաև շնորհավորում եմ իմ հայրիկին, որը զին ծառայող է։ Երբ մեծանամ, զինվոր եմ դառնալու, ու երբ թշնամիները ինձ տեսնեն, վախից փախչելու են։ Սոլիկ եւ Բասիկ, խնդրում եմ որևէ քայլեր ցուցադրեք եւ նվիրեք այն իմ հայրիկին։ Բարև ձեզ, Սոլիկ եւ Բասիկ։ Ես Սիանուշն եմ, միշտ դիտում եմ ձեր հաղորդումը։ Զբաղվում եմ ասեղնագործությամբ եւ հաճախում եմ նկարչական դպրոց։ Շնորհվում եմ բոլորին հայկական բանակի 18-ամյակի կապակցությամբ։ Շատ եմ սիրում շքերտներ եւ անհամբեր սպասելու եմ այս տարվա շքերտին, բայց ամենից շատ ինձ դուր են գալիս քայլերքերը։ Սոլիկ եւ Բասիկ, խնդրում եմ, որևէ քայլեր ցուցադրեք եւ եթե հնարավոր է, պատմեք ինձ քայլերքի մասին։ Իհարկե հնարավոր է։ Սիանուշ, այլ միասին պատկերացնենք, որը բարակում ենք եւ ասում են զինվորները 1-2-1-2, նրանք իրենց քայլերն ասես դրոշում են գետնին, շարժում են համաչափ ու միաժամանակ առույգ ու հստակ մի մարդու պես, պատկերացրեցիր։ Իսկ օլիմպիական խաղերից կամ ուրիշ խոշոր մրցաշարերից առաջ եկեք հիշենք, ինչպես են մարզահրապարակով անցնում մասնակից երկրների մարզիկների շարասյուները։ Նրանք թեթև սպորտային հագուստներով, կայտառ քայլերով պտույտ են կատարում, իսկ դրոշները ծածանվում են քամուց։ Սիրելի երեխաներ, ինձ թվում է, որ դուք գիտեք պատասխանը։ Ինձ նույնիսկ թվում է, որ հիմա բոլորդ միասին սիմվոլականի նման կարտասանեք այդ կարճ ու հատու բառը՝ մարշ։ Ֆրանսերեն դա նշանակում է քայլեր, իսկ հայերեն այդ երաժշտական ժանրը անվանում են քայլեր։ Եվ իսկապես, նրա ռիթմը շատ է օգնում համաչափ քայլել։ Այյուն եւ առիկություն է հաղորդում մեր երթերին։ Քայլերքերը հիմնականում կատարում են փողային նվագախմբերը, որոնք անպայման ուղեկցում են ռազմական շքերթերը եւ մեզ հիացում իրենց շքեղ տոնական հագուստներով։ Բասիկ, իսկ դու գիտես, որ համարյա բոլոր երկրների հիմները քայլերքեր են։ Ուզում ես ասել, որ Մարսելեզը քայլերք է։ Ոչ թե ուզում եմ, այլ ասում եմ, դե լսիր։ Attendez-vous, mère et compagne, puissent ces féroces soldats. Ils viennent jusque dans nos bras, égorger nos fils aux montagnes. Aux armes, citoyens, armés. Ճիշտ որ շատ էլ գեղեցիկ մեղեդի է։ Գիտես քանի անգամ է արգելվել, գիտես քոնի մարդ է բանտարկվել այն երգելու համար։ Բայց երգելու համար ինչու պիտի բանտարկեն։ Դե լսիր։ 1792 թվականի ապրիլին Կլոդ Դելլին անունով զինվորական մի ինժեներ գրում է Ռեյնի բանակի մարշը։ Այն շատ արագ տարածվում է եւ մի 2 ամիս անց սկսվում է պատերազմը Ավստրիայի հետ։ Մարսելցի կամավորները այդ քայլերքի ուղեկցությամբ երթով մտնում են Փարիզ։ Դրա համար էլ այն վերանվանվում է Մարսելիես, դառնում համարյա ժողովրդական երգ ու նույնիսկ հեղինակն է մոռացվում։ Սոլիկ, ինչ ասես պատմեցիր, բայց իմ հարցին չպատասխանեցիր։ 1793 թվականին, մի տարի անց, այն դառնում է եւ Ֆրանսիայի եւ Եվրոպայի բոլոր հեղափոխականների հիմնը։ Մարշեն կոչում այն երաժշտական պիեսները, որոնք գրված են հստակ առույգ ռիթմով եւ հիմնականում 2 կամ 4 քառորդ չափի մեջ։
որպեսի քայլողները հեշտ պահեն չափը։ Իհարկե բացառություններ լինում են։ Ահա, ես գիտեմ, օրինակ Ալեքսանդրի սերբազան պատերազմի երգը, որ գրվել է հայրենական մեծ պատերազմի սկզբում։ Նրա հնչյունների տակ զինվորները մեկնում են ռազմաճակատ դաժան պատերազմի։ Ասում էի, չէ, միայն զինվորների համար են քայլերքեր գրել, իսկ դու չէ, չէ։ Որպեսի ինձ հետ շատ չպես, մի մեծ ցուցակ եմ ասելու։ Շատ հայտնի են Գունոյի Ֆաուստ, Վերդիի Աիդա, Մոցարտի կախարդական սրինգ։ Լավ, լավ, հասկացա, ընդունեցի։ Մի շատ հայտնի քայլերք կա, որ գրել է Մենդելսոն ազգանունով մի կոմպոզիտոր, կոչվում է Հարսանեկան։ Պատկերացրու, որ այն հնչում է համարյա բոլոր հարսանիքների ժամանակ։ Ինչքան ես եմ հասկանում, քայլերքը մարդկանց կազմակերպելու, դասական զգալով վարակելու զարմանալի հատկություն ունի։ Վերջապեսի, դու հրաշալի ասացի, մարդու կյանքի բոլոր կարևոր սպասիր, ինչու մարդկանց խորհրդների կյանքում կատարվող ամենակարևոր իրադարձություններ քայլերքերի հնչյունների տակ։ Սոլիկ, արի լսենք մեր այսօրվա վերջին երգը, այն ծառայողներին։ Լսենք։